Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Որոգայց, հայկական գեղարվեստական ֆիլմ հոլիվուդյան կանոններով։ Որոգայց գեղարվեստական ֆիլմը Ռուսաստանում։ Նոր խոսք, նոր դեմքեր, նոր ընկալում։ Я очень бы хотелось бы, чтобы было какое-то продолжение фильма, чтобы на этом не заканчивалась эта вся история. Очень понравилось. Желаю, чтобы всегда снимались такие наши фильмы. Но фильм понравился по сценарию и по сюжету, по постановкам. Очень специфично было, на самом деле. Эффектно, так скажем. Понравился сюжет, и самое главное, мне понравилось, что в конце режиссер дал понять, что эта история имеет продолжение. Надеюсь, продолжение будет. Որոգայթ, Ռուսաստանի կինոէկրաններին։Բարև ձեզ մեր շատ սիրելի հերոսադիտող։ Բայլի Շանթին հավատարի մեր ամենասիրելի, ամենահրաշք հերոսադիտողին, արթնացեք ժպիտով ու հիշեք, որ անգամ չպատճառաբանված լավատեսությունը միակ բանն է, որի օգնությամբ կարելի է հաղթահարել բոլոր փորձություններն ու դժվարությունները։ Այո, սիրելիներս, համաձայն եմ, դեռ ավելին, մի վախեցեք, որ կողքի ձեր չպատճառաբանված լավատեսության պատճառով ձեզ, ասենք, աննորմալի տեղ։ Այո, այսինքն էլ ակտուալ չէ, երջանիկ ապուշ հայացքը, որ ասում են, եղեք երջանիկ ժպտալ։ Եղեք երջանիկ, ոչինչ, թող բոլորը մտածեն, թե դուք ապուշ եք, վաճ։ Մենք աշխատանքային շաբաթը սկսենք աշխատանքային լուրերով, որոնք այդքան էլ ուրախաց չեն, բայց սկսենք։ Ուրախ լուրեր չեն, ես ճիշտ ասած, որ կարդացինք, բայց ոչինչ, հետարքիր են ամենը։ Տոկիոյի շատ ընկերությունների աշխատակիցները աշխատանքի հասնելու համար ծախսում են մոտ 2 ժամ։ Ճապոնացիների մեծամասնությունը ամեն օր 500 կիլոմետր ճանապարհ է անցնում, նույնքան էլ հետ վերադառնում։ Ստացվում է, որ օրվա զգալի մասն անցնում է աշխատավայրի ճանապարհների։ Լուրը իհարկե ուրախ չի, բայց մեզ համար մի փոքր ուրախացնող է, որովհետև մենք աշխատանքի ասում ենք ընդամենը կես ժամում։ Դե ես գիտես, վհուկ եմ ավելը կա։ Այս ավելով աթրվում։ Երկրորդ տեղում Պեկինն է, որտեղ միջինը 52 րոպե է պահանջում տանից աշխատավայր հասնելու համար։ Իսկ երրորդում Շանհայն է, իդեպ այդ քաղաքում յուրաքանչյուր աշխատանքային ժամ բերում է 200 միլիոն յուանի եկամուտ։ Բայց մեր Հայաստան միրոք աշխարհի ծերնելին են 2 ժամում հասնում են, չէ՞։ Վանաձոր, Գյումրի 2 ժամ հասնում։ Վանաձոր ընդհանրապես գալա գործի չի գնալ, որտեղ գործ չկա։ Լավ, ասենք առաջ, ամեն օր աշխարհում միլիոնավոր մարդիկ անգործ են մնում, աշխատանք են փնտրում կամ փորձում են որևէ կերպ ինքնադրսևորվել։ Իսկ աշխատավորները, այո, ես ուզում եի ասել, որ նրանք, ովքեր որ աշխատանք ունեն, շնորհակալ եղեք։ Իհարկե, նրանք, ով որ չունեն, հաստատ համոզվեք, որ այս շաբաթվա ընթացքում կունենաք։ Ըստ աշխատավորների միջազգային կազմակերպության զեկույցի 2016 թվականին աշխարհում աճելու է գործազրկության մակարդակը։ Սպասվում է, որ 2016 թվականի ընթացքում աշխարհում գործազրկների թիվը կավելանա 2.3 միլիոնով, հասնելով 2 միլիոնի։ Մեղք այդ բոլոր բաներին է, այդ բարձր տեխնոլոգիաներին է, որովհետև առաջ եթե մի գործը 10 հոգով էր անում, հիմա մի հոգին է ստաց 10 գործը անում։ Միա գործի կողինում են ինք ամեն ժամանույս տան հավաքողները արդեն ռոբոտներ են ասել։ Շուկայի վրա բացասական ազդեցություն է ունենալու զարգացող երկրների աճի դանդաղումը եւ հումքային ապրանքների գների անկումը։ Գործազրկների աճ է սպասվում Բրազիլիայում, Չինաստանում եւ նավթ արտահանող երկրներում, այսպիսի տխուր փաստ է։ Դե մեզ համար էլ ենքան է տխուր չի, հա, ուրիշի դարդը քեզ են տվել, դու նավթ արտահանող երկիր ես։ Մենք գործ ունենանք, չունենանք, բանջարը կա կհավաքենք, կծախենք, կապրենք մեզ համար։ Այո, Հայաստան այն ունիկալ երկրներից է, որ միշտ մարդ ծախսում է ավելին, քան թե վաստակում է։ Դե ի՞նչ այժմ, թե Հայաստանի, թե մնացած բոլորի համար լավ երաժշտությունով լցնենք մեր երգը։ Գնացինք։
Ես մի կարոն դումի ծաղիկ, որ բացվել ես հոգուս այգում, ես մի գավան դոցունդ գինի, առասկ ես իշտ է իմ այր ողում. Armen Yedigaryan er ir harpats yerajtutsyam. Այո, սիրելիներս, այսօր դեռ արդեն կունենանք անդադարանալու պրեմիերա նախագծին։ Հատկապես որ 3 շանթի եթերում հիանալի համերգ էր, որի ընթացքում ասվեց թե ով է հաղթել, մենք դեռ կունենանք քյուրեր եւ չենք բացահայտի ովքեր են։ Հեսա գալույեն, հեսա։ Իսկ հիմա շարունակենք։ Այսօր մարդկության ավելի քան 50%-ն ապրում է քաղաքներում եւ մոտակա տասնամյակներում այդ պատկերը պահպանվելու է։ Եվ սոցիոլոգները ասում են, որ դա շատ վատ է։ Այո, սոցիոլոգները կրկին խոստանում են, որ մեգապոլիսների բնակության աճը շուտով պայթունավտանգ է դառնալու եւ 2050 թվականին մեր մոլորակի բնակչության միայն 1/3-ն է ապրելու գյուղերում։ Այո, ելերս, այդ վատ տենդենսը Հայաստանում սկսվեց դեռևս խորհրդային միության օրոք, երբ այսպես ասած գյուղերը սկսեցին քանդվել եւ միանալ Երևանին։ Եվ կրկին շարունակվում է, քաղաքներում գնալով նվազելու են բնակավայրերը, մասնագետները կանխատեսում են, որ նման ապագայի դեպքում անխուսափելի կդառնա քաղաքային ստորգետնյա արդեն բնակավայրը։ Երկու հարգանի քաղաք կունենանք, Երևանի կենտրոնը արդեն վաղուց է երկու հարգանի, եթե նկատել եք սիրելիներս։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն ահազանգում է քաղաքաբնակների 80%-ը փոշի սմոգ են շնչում։ Այդ տեսանկյունից ավելի շատ ուժում են համեմատաբար թույլ զարգացած տնտեսությամբ քաղաքները։ Այո, դրանով է պայմանավորված ալերգիաների, այսպես ասած, եւ շնչառական հիվանդությունների այդպիսի մեծ աճը մեծ քաղաքներում։ Երևի թե նկատած կլնեք, արդեն այն ով որ ալերգիա ունի, կամած, կամած կսմա, ապշի։ Ինձ թվում է արդեն երևի թե մարդ չկա, ով ինչ որ մի բանից ալերգիա չունի։ Վերջին տվյալներով առողջություն Սերգեյ ջան, այդքան էլ ճիշտ, ցածր եւ միջին եկամուտներով 100 000 բնակչությամբ քաղաքների 98%-ի օդը չի համապատասխանում առողջապահության համաշխարհային կազմակերպության սահմանված չափանիշներին, ինչպիսի ուրախ առավոտի է։ Այո, Չինաստանում դեռ ավելին
օթեն ծախում, սիրելին է սա, այսպես տոպրակով վերում օթեն ծախում եւ այդ օթը փողոջի։ Ավելի բարձր եկամուտներով երկրներում այդ ցուցանիշը 56% է կազմում, պատկերացնում ես, իդեպ մասնագետները հիշեցնում են, որ օթի աղտոտվածությունը առողջությանը սպառնացող ամենամեծ վտանգներից է, որն ըստ վիճակագրության տարեկան ողջ աշխարհում 3 միլիոն վաղաժամ մահվան պատճառը դա։ Դեռ հլը ինձ խոսքերս քիշեք, ես մեռնելուց հոր ամենակ չգիտեմ, դեռ հլը բոլորդ երջանի կլեք, որ մեր երկիրը փոքր է եւ քարտեզի վրա գրեթե չի երևում։ Հասնենք աշխարհի լուրերին, աշխարհի լավագույն համասարաների ցանկում այս տարվա առաջատարներն են դարձել Ամերիկայի եւ Եվրոպայի, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Գերմանիայի եւ Իտալիայի բուհերը։ Հեչ նորություն չէ, բարձր էլի։ Ինչ ուրախ ենք մենք դրա համար, չէ՞։ Ինչի՞ որ մենք Օքսֆորդ կամ Հարվարդ ունենք։ Իսկ զարգացող երկրների լավագույն բուհը դարձել է Պեկինի համասարանը եւ ողջ Աֆրիկայում լավագույնը ճանաչվել Քեյփթաունի համասարանը, որում սովորում է 26000 ուսանող։ Բրազիլիայում լավագույնի կոչումը ստացել է Սան Պաուլոյի համալսարանը, որն ավարտել են բազմաթիվ գիտնականներ եւ հայտնի մարդիկ։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք, այո, մեր ֆիզկուլտ ինստիտուտը լճի ասել աս մակարդակին, հələ որ, հələ, հա, ճանապարհին ա։ Իսկ ընտանիքի հետ ճանապարհորդությունների համար Եվրոպայում լավագույնն է ճանաչվել Կոպենհագենը, Դանիա, ինչ ասենք, շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք, ելերս դեռ ավելին, բոլորի ցանկանում ենք, որպեսզի ամառային արձակուրդներին գնանք Կոպենհագեն։ Կոպենհագենին հաջորդում են Ամստերդամը, Փարիզը, Վիեննան, Բերլինը, Պրահան, Ռոմը, Լոնդոնը, Լիսաբոնը, ինչպես մեկ Լեննագանը դեռ չկասարկեն։ Դրանք այն քաղաքներն են, ցիներս, որոնցում ամեն ինչ հաշվարկված է երեխաների հյուրընկալությունը հարմարավետ դարձնելու համար, մանկասենյակներով հյուրանոցներ, մանկասալակների համար հարմարավետ վերելակներ եւ տրանսպորտ, մանկական սննդացանք եւ այլն։ Դրանք այն քաղաքներ են, սիրելիներս, որտեղ որ մենք նախ չենք նախընտրում գնանք հանգստանալու, որովհետեւ շատ թանկ է։ Մենք ընդհանրապես նախընտրում ենք դից արտագաղթել, այնտեղ ապրել, հա։ Իսկ մեր երեխաների առումով մենք ընդհանրապես շատ ենք սիրում մեր երեխաներին եւ ամեն ճանաչում ենք, բայց ու վերջ այդ քոս համանապակում է։ Երեք իդեպ ողջ աշխարհում նշվեց ընտանիքի միջազգային օրը, այդ հիանալի տոնին։ Ես լավում եմ ձեր բոլոր ընտանիքները։ Ով ընտանիք չունի, ունենա, ով էլ ունի, միշտ ամուր ընտանիք։ Ով ընտանիք չունի, եթե չի ուզում կարայավ չունենա, ով որ ունի, այո, չի։ Տեսանյութը ընտանիքի մասին է, ասում եմ։ Ով չի ուզում մարդ զորով փոխես ընտանիք։ Հասկանում եմ, ընտանիքը շատ կարևոր է, դրանք երևույթ հաստանում է, դեռ այն ժամանակ մենք մուրացան։ Դու ընտանիքը շատ մի բարձնա։ Ընտանիք, ընտանիք։ Ընտանիք մենք ենք։ 24 հոգի։ Ձեզ ինչ եք դարել։ 5 երեխա։ 6 երեխա ունիս զարմացել է։ Պատկերացրեք, որքան կզարմանար հայրիկ ֆիլմի հերոսը, երբ խոսելիս լիներ արդեն մեր օրյա ընտանիքների մասին։ Մենք էլ մի քիչ զարմացանք ու ավելի շատ ուրախացանք, երբ մեզ հանդիպած անցորդների ընտանիքներում երկուսից ավելի երեխաներ կային։ Մեր ընտանիքում կա 7 անդամ, ունեմ 3 երեխա, տատիկ, պապիկ։ Ես ունեմ 3 տղա, 3 հարս, 6 թոռնիկ։ 6 հոգի ենք, 4 քույր ու ծնողներ։ Քույրիկս ես, հայրիկս, մայրիկս, տատիկս, պապիկս եւ հորաքույրս։ 1993 թվականից սկսած ամեն տարի Մակի որոշմամբ մայիսի 15-ն աշխարհի օրացույցներում նշվում է որպես ընտանիքի օր։ Երջանկություն է ինձ համար իմ ընտանիքը, որովհետեւ դա նշանակում է, որ մարդը մենակ չէ, որ ունի խորհրդատու։ Ար որ դժվար պայերին մեզ օգնող լինի, որովհետև հենց ընտանիքում է ձևավորում հետագա սերը եւ հրաշալի կյանքը, ես պատկերացնում միակ ընտանիքը։ Ամենաբարձր արժեքն է ինձ համար ընտանիքը այս կյանքում, իմ երեխաները, իմ ընտանիքը, նրանց բարօրությունը, ամեն ինչ սկսում է ընտանիքից։ Սեր, հարգանք, շատ երբեմն էլ հոգնեցնող հոգատարություն, տեղի կամ անտեղի խորհուրդներ ու իհարկե համատեղ ընթրիքներ։ Մեր մոտ սովորությունն է, դա միասին միշտ նույն սեղանի մոտ նստում ենք եւ ընթրիքն ենք միասին անում եւ ճաշը եւ նախաճաշը։ Երեխաները այդտեղ զգում են մեծի ներկայությունը, մեծի հարգանքը։ Ու հիմա մի քիչ ժամանակները փոխվել են, բայց միևնույն է աշխատում ենք, որ այդ ավանդույթը չկորչի։ Համատեղ նախաճաշից մինչև ոչ այդքան հաճելի պարտականություններ, աշխարհի տարբեր կողմերում ապրող ընտանիքներն ունեն իրենց գրված ու չգրված կանոնները։
Չինաստան։ Չինական ընտանիքի թիվ 1 ֆենոմենն այն է, որ ընտանիքի տղամարդը պետք է անպայման տեսնի իր ծորներին։ Սա գրեթե կյանքի նպատակ է։ Չին տղամարդը պետք է ամեն բան անի, որ ընտանիքի թելը չկտրվի, տղա ունենա, սպասի թորանը և այդպես շարունակ։ Իսկ մինչ այդ Չին ու Հիկինը պարտադիր վերցնում է ամուսնու ազգանունը և ղեկավարում ընտանիքի բյուջեն։ Ֆրանսիա։ Երբ ֆրանսիական ընտանիքում երեխա է հայտնվում, նա անմիջապես չի դառնում տիեզերքի կենտրոնը։ Երեխային բացատրում են, որ բացի իրենից ընտանիքում ուրիշներն էլ կան, այնպես որ ֆրանսիացի փոքրիկները մայրերից ամենահաճախը լսում են «սպասիր» բառը, ոչ թե «բղավոցներ» ու «արգելքներ», այլ «սովորել սպասել»։ Ֆրանսիական ընտանիքի համար իսկական արարողություն է նաև ճաշելը։ Ծնողներն անպայման հետևում են, որ երեխաները դանդաղ ուտեն, հետևելով էթիկետի բոլոր կանոններին։ Ֆրանսիացի ամուսինները կազմում են նաև պարտադիր պարտականությունների ցուցակը, օրինակ շաբաթ օրերին երեխաներով զբաղվելն ու նրանց զվարճացնելն ամուսնու գործն է։ Գերմանիա։ Ֆրանսիայից մի քիչ արևելք պարտաճանաչ գերմանացիներն են։ Ի դեպ, բոլոր եվրոպացիներից ամենաերկարը հենց գերմանացի ամուսիններն են սպասում ու մտածում նախքան երեխա ունենալը։ Ընտանիքը նախ պետք է ոտքի կանգնի, ամրանա, հետո միայն մտածի երեխայի մասին։ Գերմանական ընտանիքներում պարտադիր պայմանը երեխայի համար առանձին սենյակ հատկացնելը, մեկ կարևոր պայմանով՝ արա այդ սենյակի հետ այն ամեն ինչ ուզում ես։ Փոխարենը գերմանացի ծնողները ծնված օրվանից սովորեցնում են երեխաներին պլանավորել օրը, իսկ օրը Գերմանիայում շատ վաղ է սկսվում։ Արդեն ժամը 6-ին բոլորը շտապում են աշխատանքի, երեխաներն էլ սովորում են շուտ արթնանալ և շուտ էլ անկողին մտնել։ Գերմանական ընտանիքի ավանդույթներից է նաև ամեն նոր ծնված երեխային խնայատուփ նվիրելը, որտեղ ծնողները գրեթե ամեն օր մանրադրամներ են գցում։ Ես Ռուսաստանի քաղաքացի եմ, այնտեղ ամեն ինչ տեսել եմ, բայց մեր հայկական ընտանիքը չի կարելի համատել ոչ մի տեղի հետ։ Լավ թորնիկներ ունեմ, իմ թորնիկս նկարչականա գնում, խնկոապուր գրադամ, ես մեկ հենց նորանկարել ես փոքրը։ Հայկական ավանդական ընտանիքները, դա շատ հզոր բան է, ավանդույթները, այն կապը, որ ծնողը տալիս է իր երեխային և դա գնում է շարունակաբար, այն ինչ տալիս է այն արժեքները ազգայինի։ Աշխարի որ կողմում է լինի, ընտանիքը կապվածության ու միաժամանակ պարտականությունների աղբյուր է, և այդ երբեմն ծանր թվացող հոգսը փոխադուցվում է անսպար, անվճար ու անշահախնդիր ջերմությամբ, ինչպես Տոլստոյն էր ասում. «Երջանիկ է նա, ով երջանիկ է ընտանիքում»։ Բարում եմ բոլորին, իմ աղջկան, որ հիմա երաշտական դպրոցում է մեծ աղջիկը, տատիկին, պապիկին, ամուսնուս, ամուսինս էլ աշխատանքի է։ Ողջունում եմ իրենց ու մաղթում եմ իրենց երջանկությունը, իմ պապիկին էլ առողջություն։ Ես շատ շնորհակալ եմ իմ ծնողներին, որ ես հիմա երաժշտական կրթություն ունեմ ու ես մակարդակով, ես հոգևոր աշխարհով կարողանում եմ սպային ապրեմ։ Քույրերս էլ իմ ամենամոտ, թե ընկերուհիներս են, թե քույրերս են, իմ համար ամեն ինչ են իմ քույրերը։ Ես ձեզ սիրում եմ։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ պապիկին և հայրիկին, ովքեր այս բարեդրությամբ պաշտպանում են մեզ, նրանք զինվորական ծառայության մեջ են և ես պարտեմ, որ ունեմ նման ծնողներ։ Ես բարևում եմ իմ կնոջը, իմ Նարուլիկին, մամային, Ստելային, իմ փոքրիկ բալիկին, Ռոմիկին, Ռոբերտիկ, լասա, պրիվետ, ասա, ասա։ Այո, իր պանն ու պապիկի անունը Համլետ։ Նելի Մովսիսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Մի հատ պապիկին բարև արա, պապիկին միկրոֆոնը թող, բարև արա պապիկին, դա։ Ահա, այսպես մի ասպիսի ջերմ և բարի տեսանյութ են պատրաստել մեր կոլեգաները, բայց թույլ տվեք այս մեծ տակար մեղրին ավելացնեմ մի փոքրիկ քթալ ձուտ։ Բանն այն է, որ մեր ընտանիք սիրելը գալիս է հենց այն պատճառով, որ մենք երկար տարիներ չենք ունեցել պետություն և պետականություն։ Հիմա արդեն ունենք, բայց չենք կարողանում հասկանանք, որ ունենք։ Այդ իսկ պատճառով առաջին հերթին պահում ենք մեր ընտանիքը ուրիշի ընտանիքի կամ ուրիշի հաշվին, ուրիշի հասարակության հաշվին, սիրելներս։ Աստված տա, որ բոլորս պահենք մեր ընտանիքը մեզ համար, հա, ոչ թե ուրիշի հաշվին, դրա համար մի մեղադրեք պաշտոնյաներին, որոնք որ լափում են, իրանք էլ են ընտանիք պահում, այ քեզ բան, դուք ձեր ընտանիք կպահեք իրանք, ոչ։ Ի վերջո Մուրացյանը ասում էր, որ հասարակության մեջ ամենակարևոր օղակը և սկիզբը դա հենց ընտանիքն է։ Մուրացյանի ժամանակ էլ պետություն չկար։ Դե փաստորեն սա ճիշտ է ասում։ Սերգեյ ջան, ով ասում ես, էլ ինչ ասում։ Այդ էլ էլի, հա, հա։ Կոմերցիոն դա։
Ահա սիրելիներս, վերադարձանք եւ իհարկե ժամանակն է հիշել մեր գործընկերոջ։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ գարնանային ակցիաները շարունակվում են։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4 դեսոնոգրաֆիա եւ սրտի էխոկարդիոգրամա զեղչված գներով, իսկ վահանաձև գեղձի ճիճվակրության եւ ողնաշարի դիագնոստիկ հետազոտությունը լիովին անվճար է։ Դելտա Կլինիկ կարող է զանգարել 500-560 եւ օգտվել որակյալ բուժումից։ Եթերը շարունակում է օրվա տեղատոմսը մեր սիրելի Իրիչկայի հետ։ Բարի լույս, առողջ լինել այնքան էլ դժվար չէ, եթե տեղեկացված եք, իսկ տեղեկացված կարող եք լինել յուրաքանչյուր աշխատանքային առավոտ միանալով մեր դեղատոմսերին։ Վիճակագիրները փաստում են, որ աշխարհի բնակչության մոտ 80% մոտ այսօր դիտվում է գլխուղեղի այրյան շրջանառության խանգարում։ Ինչի հետևանք է դա եւ ինչ է պետք անել, պարզենք Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ նյարդաբան Մինաս Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ մեզ կներկայացնեք, թե ինչ խնդիր է իրենից ներկայացնում գլխուղեղի այրյան շրջանառության խանգարումը։ Գլխուղեղի արյան շրջանառության խանգարումը դա այնպիսի հիվանդություն է, որի ժամանակ տեղի է ունենում գլխուղեղում արյան հոսքի իջեցում։ Դա իր հերթին բերում է սնուցման խանգարման, թթվածնի մուտքի եւ գլյուկոզայի յուրացման խանգարմանը։ Բոլորը միասին առաջացնում են մի համախտանշային այսպես կոչված վիճակ, որի ժամանակ գլխուղեղի կեղևը եւ ենթակեղևային ստրուկտուրաները, կառույցները չեն կարողանում բավարար սնուցում ստանալ, որը բերում է նյարդաբանական բնույթի բազմատեսակ, բազմաթիվ բնույթի խանգարումների առաջացմանը։ Նախ հասկանանք, որոնք են հիմնական պատճառները։ Ասում են, նաև կենցաղային ամենատարական պատճառները կարող են դառնալ հիմ գլխուղեղի այրյան շրջանառության խանգարման։ Որոնք են այդ հիմնական ամենատարածված պատճառները։ Այո, այսօրվա ստրեսային իրավիճակը, մեր կյանքի արագ տեմպը, բոլորը նպաստող հանգամանքներ են հանդիսանում հիվանդության զարգացման համար։ Բայց պետք է չմոռանալ նաև հիվանդության հիմքում ընկած աթերոսկլերոզիկ փոփոխությունները անոթներում, հիպերտոնիկ հիվանդությունը, սրտի քրոնիկ հիվանդությունները, որոնք բերում են անբավարար արյան հոսքին դեպի գլխուղեղ։ Բոլորը միասին առաջացնում են մի իրավիճակ, երբ որ մարդը չի կարողանում կողմնորոշվել, թե իր մոտ ինչպիսի վիճակ է զարգացել, ինչ հետևանքներ կարող այն ունենալ եւ ինչպես պետք է երբ պետք է դիմել բժշկի։ Իսկ որոնք են հիմնական նշանները, այսինքն ինչպես մարդ կարող է գլխի ընկնել, որ իր մոտ արկա է այդ խնդիրը, որ նաեւ դիմի բժշկի։ Այո, հիվանդությունը ունի 3 շրջան զարգացման։ Առաջին շրջանում մարդու մոտ սկսվում է գլխացավեր, ընդհանուր թուլություն, հոգնածություն, երբեմն գլխապտույտների երևույթներ, քնի խանգարման երևույթներ, առաջանում է էմոցիոնալ անկայունություն, այսինքն մարդը դառնում է ավելի զգայուն շրջապա շրջակա միջավայրին, ավելի դյուրագրգիր է լինում, հեշտությամբ կարողանում է տրվել էմոցիաների լաբիլությանը։ Այդ ամենը բերում են մարդու մոտ զարգացնում են մի իրավիճակ, երբ որ նա չի կարողանում կողմնորոշվել, արդյոք այսօրվա կյանքի տեմպն է իրեն բերել այդ վիճակի, էնդոկրին խանգարումներն են բերել այդ վիճակի, թե հիվանդությունը նոր երևույթ է սկսվել, որը ուղեկցվում է գլխուղեղի արյան շրջանառության խանգարումով։ Այսինքն ի սկզբանե հասկանալու համար պետք է պարզապես բացառության մեթոդով մոտենալ, հա, բացառենք էնդոկրին խնդիրները, բացառենք այն, որ կան։ Ոչ, պետք է սկզբից եւ այդ, երբ որ մարդը զգում է, որ որևիցե վերնշված երևույթներից մեկը իր մոտ արտահայտիչ է դարել, այսինքն նորմալից դուրս է այդ երևույթը եւ դա սկսել է իրեն խանգարել նորմալ կենսակերպով ապրելու համար, նա պարտավոր է եւ պետք է դիմի բժշկի, որպեսզի կարողանա կողմնորոշվի բժշկի հետ միասին, արդյոք հիվանդությունը սկսել է զարգանալ, թե դա ուղղակի իր աշխատանքի բնույթից ելնելով առաջացած իրավիճակ է, եւ ընդամենը պետք է հանգստի եւ աշխատանքի ռեժիմը փոխել։ Իսկ այս ամենիչը ավելի նպաստող գործոններ, որ խնդիրը ավելի խորացնում են առօրյա կենցաղաբարության մեջ։ Այո, ունենք այդպիսի խնդիրներ, դրանք վատ սովորություններն են. ալկոհոլի մեծ քանակի օգտագործումը, ծխելը, վատ սնվելը, ոչ բավարար սնվելը, քիչ քնելը, աշխատանքային մեծ ծանրաբեռումները, բոլորը նպաստող հանգամանքներ են հանդիսանում։ Եվ այս խնդրի առկայության դեպքում դեղատոմսերի հիմնական բուժման մեթոդները որոնք են, ինչքանով են դրանք արդյունավետ։ Բուժման մեթոդները բազմազան են, ամենակարևորը ախտորոշումը հաստատելուց հետո պետք է անցնել դեղորայքային բուժման,
որովհետև առանց դեղորայքային բուժման, առանց հիմնական խնդիրները լուծելու, հիվանդության առաջընթացը զարգացումը հնարավոր չէ կանխել։ Պետք է նշեմ նաև, որ հիվանդությունը շատ ավելի ագրեսիվ է և վտանգավոր, քանի որ բացառությամբ բերում է ինսուլտների զարգացման։ Հնարավոր է զարգացնի ինսուլտներ, հնարավոր է առաջացնի բազմաթիվ այլ բնույթի խանգարումներ, որոնց մասին մարդիկ անկյունում չեն էլ կարող մտածել, բայց ցավոք սրտի հիվանդությունը այդպիսի ընթացք ունի։ Այս դեպքում կատարվում է կոմպլեքս բուժման մեթոդներ, ինչպես նյարդաբանական բնույթի, այնպես էլ սիրտանոթային, հիպերտոնիկ հիվանդության, էնդոկրին խանգարումների, այսինքն մոտեցումը լինում է համակցված, համատեղ և ոչ թե մեկ մասնագետի օգնությամբ, մեկ խնդիրը լուծելով կարող ենք հասնել ինչ-որ զգալի երևույթների առաջացմանը, այսինքն լավացմանը։ Շնորհակալություն։ Պահպանեք ձեր առողջությունը նաև մեր դեղատոմսերի միջոցով, իսկ մենք քիչ անց անպայման դեռ կմիանանք։ Մասնագետները Չինաստանին շնորել են մի շարք ոլորտներում համաշխարհային առաջատարի կոչումը։ Դե նախև առաջ են քեզ բան շատ։ Դե Հայաստանին չէին շնորհի, շատ են, շատ, շատ են։ Օրինակ 2008 թվականին երկրի սխտորի բերքը հասել է 12 միլիոն 88000 տոննայի, այն դեպքում երբ բոլոր մյուս երկրները միասին վերցրած շուկային հանել 3.5 միլիոն տոննա։ Այդ քան սխտոր ինչ են կարող։ Իսկ ձմերուկի արտադրությունը Չինաստանում տարեկան 70 միլիոն տոննա է ասում, աշխարհի այլ երկրները միասին վերցրած 30 միլիոն տոննա են աճեցնում, պատկերացնում եք։ Շատ են, էլի շատ են։ Շատ են, ոզորով չի, այդ ձմերուկները հետո բարձրացնում օվկիանոսի մակարդակը։ Մեքենաշինության ոլորտում այդ երկիրն անգերազանցելի առաջատար է ճանաչվել 2013 թվականին, երկրորդ և երրորդ տեղերը զբաղեցրել են Ճապոնիան և Գերմանիան, բայց միևնույն է առաջինը նրանք։ Միևնույն է առաջինը Չինաստանն է։ Չինաստանն առաջատար է նաև զինված ուժերի առումով, 2015 թվականի դրությամբ երկրի բանակի շարքերում ներգրավվածների թիվը կազմում է 2.333.000։ Ես կարծում եմ Չինաստանի բանակը նրա համար է, որպեսզի հետո թշնամուն հանձնվի, ընդհանրապես հանձնվում է և վերջ է, դերգիր արդեն քոննա։ Երկրորդ տեղում Ամերիկայի Միացյալ Նահանգների բանակն է 1.492.200 զինվորներով, իսկ երրորդում Հնդկաստանը 1.346.000 զինվորականով։ Մեր Ղարաբաղի բանակը այդքան մեծ չի, բայց ոչ այո, մենք ոգով ենք գեղեցիկ, մեր հաջորդ տեսանյութը կներկасնի հայոց բանակի կինց առայողներին։ Ունենք այդպիսի հուկներ։ Վաղուց արդեն ժամանակավրեպ է, կնոջ տեղը միայն խոհանոցում է, արտահայտությունը։ Այսօր աշխարհի շատ երկրներում կանայք ծառայում են բանակում։ Ըստ տարբեր հետազոտությունների զինվորական ծառայության մեջ կանանց հրապուրում են ռոմանտիկան, մշտական լավ վարձատրվող աշխատանքը և ամենակարևորը՝ գիտակցումն այն բանի, որ թույլ սերն էլ է իզոր ու գլուխ անել ուժեղ սեռի խնդիրներից։ ԱՄՆ-ի բանակի և նավատորմի շուրջ 20%-ը կազմում են կանայք։ Ավելի քան 11,000 ամերիկացի կին զինծառայող մասնակցել է ՆԱՏՕ-ի խաղարարար առաքելություններին, 37,000-ը 1991 թվականի Փոթորի կանապատում գործողությանը։ Կանանց թույլատրվում է ծառայել ռազմաճակատի ամենաթեժ կետերում, որպես բժիշկ, կապավոր, օպերատոր։ Ամերիկյան բանակում կան նույնիսկ գեներալի և ծովակալի կոչում ունեցող կանայք։ Գեներալ Ուիլմա Վոհթը ԱՄՆ-ի զինված ուժերի ամենաշատ կոչումներ ստացած և պարգևատրված կինն է։ Գանգ եվրոպական երկրներ։ Ֆրանսիական բանակում կանայք կազմում են 15%։ 1995 թվականից նրանց թույլատրվում է վարել օթանավ, այդ թվում մարտական։ Ֆրանսիական բանակում կին գեներալներ ևս կան։ Ավելին, 2002 թվականին Ֆրանսիայում առաջին անգամ պաշտպանության նախարար դարձավ բանասեր, տնտեսագետ, քաղաքական գիտությունների դոկտոր և կին Միշել Ալեոմարին։ 2011 թվականին Ավստրալիայի պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ այսուհետ կանայք կարող են ծառայել երկրի զինված ուժերում, ցանկացած ստորաբաժանումներում և պաշտոններում։
2008-ից 2011 թվականներին Իսպանիայի պաշտպանական գերատեսչությունը ղեկավարում էր Կարմե Չակոնը։ Կարմե Չակոնը պաշտպանության նախարարը նշանակվեց հղիության 7-րդ ամսում, եւ այդ վիճակում նա ընդունում էր շքերթներ, տեսչական այցեր կատարում Աֆղանստան ու Լիբանան։ Մամուլը երկար ժամանակ չէր հանդարտվում, պատկերացնում է ռազմական զորավարժություններն, բնականաբար պաշտպանության նախարարը պետք է մասնակցի, բայց ախր երեխային կերակրելու ժամն է, սակայն նա ամեն ինչ ու ժամանակին հասցնում էր։ Capitán, mande firmes. Y ahora digan conmigo, ¡viva España! Հարևան Ռուսաստանում այսօր մոտ 45,000 կին է ծառայում։ Ամենաբարձրը կանանց համար գնդապետի կոչումն է։ 2008 թվականին Վլադիմիր Պուտինը ստորագրեց նրաման համաձայն, որի անչափահաս աղջիկներին ևս թույլատրվում է սովորել զինվորական ուսումնարաններում և կադետական կորպուսներում։ Նախկին խորհրդային միության երկրներից կանանց առումով ամենառազմականացվածը Մերձբալթյան երկրներն են։ Լատվիայի բանակում կանայք 17.5% են կազմում, Լիտվայում 15%, Էստոնիայում 14%, ուկրաինական բանակում կանայք 13% են։ 2015 թվականին Վրաստանի կառավարությունը որոշեց Վրաստանի պատմության մեջ առաջին անգամ պաշտպանության նախարարը կին է լինելու 42-ամյա Թինա Խիդաշելին։ Իսկ աշխարհում բանակում ծառայող կանանց ամենամեծ թիվը Իսրայելում է։ Զին ծառայության մասին այդ երկրի օրենքի համաձայն պարտադիր հիմունքներով զորակոչման են ենթակա նաև բոլոր 18 տարին լրացած, չամուսնացած, երեխաներ չունեցող աղջիկները։ Իսրայելական բանակում ծառայել է նաև հայուհի Արմինան, սիրով է հիշում այդ մասին, կծառայեր նաև այսօր։ Ամենապուճուրն էին մեր դասարանի, սա արդեն գնացել էին այդ սաղ քնությունները տալ, ու ես երևի ամենավերջիններից մեկն էի, որ ստացել այդ նամակը։ Նենց էի ուրախացել, տենց շատ ուրախություն էր իմ համար, այդ նամակը բացել, «Վայ, մամա, մամա, պետք է ես գնամ»։ Քնություններ են անում, ֆիզիկական, IQ տեստ, տարբեր ստուգում են, թե որտեղ կարաս ծառայես։ Նախապատրաստում էին նրանց նախապես, արդյունքում ծառայության գնում էին սիրով, թեպետ վտանգները մեծ էին, անգամ առաջնագծից հեռու, կանգարում կանգնած։ Ծառայությունը պուճուր ժամանակից, փոքր ժամանակից, արդեն Իսրայելում դու դաստիարակվում ես, որ պետք է ծառայել, որ ծառայելը լավ բան է։ Այսինքն պուճուր ժամանակից արդեն դպրոցներ գալիս են զինվորներ, որը պատմում են ծառայության մասին, արդեն 14 տարեկանից անգամ դպրոցներ կան, որ մի շաբաթով տանում են դասարաններ, մի շաբաթ փորձնական ինչպես է ծառայելը, կրակել են սովորում, վազում են, այդ ամբողջը ոնց որ ապրում են, որպես ավելի ոգևորված լինեն 14 տարեկանը, որտեղ մոտենում է արդեն ծառայության տարիքին։ Ծառայել է նաև քույրը, այսօր աշխատում է արդեն զինված ուժերում, ծնողները վախենում են, իրենք չեն վախենում։ Արմինան սիրով կգնար նաև Արցախ, առաջնագից, եթե տանեին, ցանկություն հայտնել է։ Տերազմը վերջերով որ եղել էր Ղարաբաղում, ես շատ մտածում էի, որ գնայի որպես կամավոր, ասեցի գոնը զենք բաժանեմ կամ ինչ որ այդպեսի բան անեի։ Պապաս ասել է, եթե պետք լինի, ես էլ կգամ Իսրայելից, ըստեղ ծառայեմ անպայման, ու այտենց շատ անհանգստացան։ Ու հետագայում էլ այդ Աստված ոչն, ես ընդհանրապես կցանկանայի, որ բաբշե ոչ կարիք լիներ աղջիկների ծառայությունը, ոչ տղերքի։ Այն ժամանակ շատ ոգևորված էի, բայց այսօր որով ես հասկանում, որ այդ ցաղ պատերազմը կամ վիճակը դա մի ահավոր բան է։ Ի դեպ, այսօր հայկական բանակում կանանց թվականակը փոքր չէ։ Փարանձեմ Թագուհուց մինչև Սոսե Մայրիկ, հեղինե և մեր օրյա հերոս մայրեր։ Առհասարակ Արցախյան ազատամարտին մասնակցել է ավելի քան 300 հայ աղջիկ, որոնցից 42-ը զոհվել են։ Ու թեպետ մենք այսօր դեռ անսովոր աչքով ենք նայում ծառայող կանանց ու համազգեստով աղջիկներին, բայց մեկ տասնյակից ավելի երկրում կանայք գլխավորում կամ գլխավորել են պաշտպանական գերատեսչությունները՝ Ճապոնիա, Չեխիա, Լատվիա, Լիտվա, Էկվադոր, Արգենտինա, Չիլի, Ուրուգվայ, Վրաստան։ Իրինա Մկրտչյան, Արավոտ Շանթում։ Ա
Ai uravor, atenți, gheretic, sirun, canaic, banacum, țarăen, la viran stertan, s-a arăt hastapor general neri pe care te lași în prțănenc. Amenea care vor, ai nevor hamacar, ca te nume, ta numen, Israelum, e canaic, numen, ci chităm, de proța cantar, chista sunt cior starcanți, has ca mene tele anumen, dar has ra ghince, e temez mote gorții numen hamacar, ca să nu-mi cili nimic, nu oferă jarvi, e sincăs că gnăm țara. De aici risc mai mult comerțul dat are. Ai, gova, spălă frățac. Canaz bamba sangteri masin ca să se bolură ghite. Meng pe că hosim canaz masin, eu și-au nechenc mei teman. Canaz bamba sangteri masin, hai ne grete bolurin, sa ca în cerne în direct, te inci cam un masinen, bamba sunt dramatic. Sociolog ne vă stai stumen, vor uже să rineri ca ați ușiși nerimot, araci ne inen, hete vial teman, eu ne cau hosta să la ranț. Bamba sangteri. Hai, inciță că bamba sunt șat. Yes-i, oare. Mechena ne-i canaz. Ha, mechena, canaz. Canaz masin ne-i hosim. Araci ne-o vinci mechena e gnel, mec. Որտե ինչ նոր տարօրինակ նորաձևության են հետևում կանայք, այսինքն մեր մասին մեկտաբանեք։ Երեք դալմայում ինչ են քարեկան, որովե պիտեղ կանայք ինչ են արել։ Ում տանը ինչ նոր իր կա, սա էլ է թեմա, ով նոր սիրուհի ունի, եւ եթե ընդհանրացնենք, ապա բամբասող տղամարդկանց 10-ից 9-ը խոսում են կանանց մասին, առանց մեզ չեք կարողանում։ Դե բայց ոնց կարեն կանանց։ Հարկ է նշել, որ մեկ էլ շարժանա երեք են քանը խմե։ Թե ինչու է հպարտանալու բանկա չես հասկանում։ Հարկ է նշել, որ ցանկացած փակ քնարկում տղամարդկանց շրջապատում ընդանում է առավել գունեղ եւ թանձր երանգներով, քան կարող են իրենց թույլ տալ շաղակրատելու սիրահար կանայք։ Այո, համաձայն եմ։ Տղամարդը բամբասանք լրի ուրիշ է։ Հա, եթե բամբասողը թողու փախի, տղամարդիկ միմյանց հետ բամբասելիս միևնույն ժամանակ փոխանակվում են փորձով ու խորհուրդներով, օրինակ։ Մենք էլ սիրում ենք խոսել գործիքներից։ Հա, հա, ով ի՞նչ գործիք ունի։ Անենց պերֆերատոր ունեմ, ի՞նչ համակ, բանա էս ֆիլմ։ Իսկ մեկ հո թեմաները հին են արդեն Սերգեյ ավելին կա։ Ինչ այժմ առաջարկում ենք։ Պերֆերատորը հինը ո՞րն է, հինը կարող է։ Այժմ առաջարկում ենք բարձել, թե ի՞նչ տեղի կունենար աշխարհում, եթե չլինեին կանայք, երկիրը առանց կանայք։ Այս թեմային անդրադարձել է տեսանյութը, դիտենք ինչ կա։ Իրանը յոլապ դիտանք, ի՞նչ դիանենք։ Չէ, մի բան կանեք, երևի տեսնենք։ Ինչը կհաղթի կյանքում հերոսին, եթե չլինեն կինն ու գինին։ Այսպիսով պատկերացնենք չկան կանայք։ Գիտե, դժվար է, բայց փորձենք, ինչ կլինի կամ ինչ այլևս չի լինի։ Մոլորակի վրա չկա ոչ մի կին, տղամարդիկ էլ չկան ուրեմ, եթե կանայք չկան։ Իսկ թումա մեկը առանց մյուսի չի լինում, ուղակի։ Չի լինի գեղեցիկ աշխարհ առանց կանանց, ըստիս։ Կյանքում ամենաշատ բանը, որ ես սիրում եմ, այդ կանայք են։ Ու հա, կփոխվի, անհետաքրքիր կլինի ուղղակի կյանքը։ Դե առանց կնոջ չի կարա կյանքը, էլ։ Որտեւ աղջիկն ու տղան պիտի իրար հետ ապրեն։ Չես պատկերացնի առանց տղամարդը մենակ առանց կնոջ կամ կինը առանց տղամարդը։ Բացի նրանից, որ մեր բնակչությունը կիսով չափ ունի բանել ավելի կնվազի 52%-ով, շատ աշխատատեղեր կմնան թափուր։ Այո, կանայք քանակապես ավելի շատ են աշխատատեղերում, գոնե գրանցված։ Հատկապես դպրոցներում ու հիվանդանոցներում ուսուցիչների, բժիշկների ու բուժքույրերի կտրուկ նվազում կդիտվի ավելի քան 80%-ով։ Չէ՞ որ այդ աշխատատեղերում հիմնականում կանայք են, պատճառն էլ հիմնավոր այդտեղ աշխատավարձը համեմատաբար ավելի ցածր է։ Եթե չլինեն կանայք, կտրուկ կկրճատվի նաև վաճառողների թիվը։ Կամ գրեթե չենք ունենա վաճառողներ, գրեթե ընդհանրապես չենք ունենա գրադարանավարներ ու դաստիարակներ։ Իսկ եթե աշխատատեղերից անցնենք բնակարաններ, ապա կտեսնենք խնամքի զուրկ երեխաներ, չմաքրված ննջասենյակներ, կեղտոտ ամանների բուրգեր։ Վիճակագրական ուսումնասիրությունները Հայաստանում ու աշխարհում ցույց են տվել, յուրաքանչյուր կին միջինը օրվա 5 ժամն է անցկացնում կենցաղային գործերի վրա, այն դեպքում, երբ տղամարդիկ առավելագույնը դրամադրում են 1 ժամ, այնպես որ կանանց չլինելու դեպքում կյանքը ոչ միայն կդառնա անհետաքրքիր, այլև կբազմապատկվեն տղամարդկանց հոգսերը։ Հետո ինչ որ աշխարհում կան նաև հակառակը մտածող տղամարդիկ։ Հա, շատ լավ կլինի։ Դրախտում դերնել է։ Իսկ վերջում՝ ի ուրախություն կանանց։ Կանայք գույները ավելի լավ են զանազանում։ 100 կանանցից մեկն է տարապում դալտոնիզմով, այն դեպքում, երբ 100 տղամարդուց մոտավորապես 8-ը խնդիր ունի գույների հետ։ Էս կարալվի, էս малиновый, эс пац фиолетовый, эси малиновый, бать мукавали, искес розовый, инчвор
Բացենը կա, անուն չեմ կարա ասեմ ինչ։ Չէ, հաստատ չեմ կարա։ Վարդակույն։ Մի քիչ ավելի կոծ։ Մանշակույն։ Բաց քույն, բաց մանշակույն, կոծ մանշակույն։ Բազարագույն։ Մի քիչ բորդո։ Կարմիր, մուխ կարմիր, ռոզ։ Առաջինը գազարագույն, հետո երեք հատ կարմիր, վերջում են ռոզվը։ Կանայք շատ ավելի լավ են տարբերում բույրերը։ Դդում։ Փարու։ Ձմերուկ։ Չճոկեց։ Ծանոթ հոտա, բայց չեմ կարողանում։ Ոնց որ ելակի նման դա ավելի շատ խառն ուտ, ելակի ու ծիրանի։ Չեմ կարող ասեմ, վանիլային ինչ որ հոտ է։ Երևի հալած պանիրը ինչ այն ստացի բա։ Կակաո։ Այո։ Շոկոլադ։ Կակաո։ Նանա։ Չէ։ Ես էլ կակաոյի։ Ծանոթա, բայց չեմ կարում։ Շոկոլադը։ Ավելի կոնկրետ։ Բելգիական շոկոլադ։ Անցանգառոջ։ Կանայք նաև հիվանդանալու ավելի քիչ հակվածություն ունեն, քանի որ առավել ամուր է իմունային համակարգը։ Ու քանի դեռ տղամարդը մտահոգված է, թե ինչ են իր մասին մտածում և ինչ լավ բան ուտել հարցերով, կանանց մտատանջող հարցերն են, ինչ են իր մասին խոսում ու ինչ հագնեմ այսօր։ Եվ ամենակարևորը, աշխարհում միայն կնոջ օրգանիզմում կարող է բաբախել միաժամանակ երկու սիրտ։ Իննամ Քրիստիան Վահագն Մխիթարյան, Արավոտ Շանթում։ Ահա այսպիսի զարմանալի բաներ կանաց մասին։ Ինչպես տեսա, շատ տխուր կլինի աշխարհը առանց մեր Սերգեյ ջան։ Շատ, դե ոչ զբաղվանանք վեգետացիայի շնորհիվ։ Մարդ կփոքերը կտնգիր կաճեր, բա։ Ավարտում ենք այս թեման եւ ազդում շատ ավելի ուրախ թեմայի։ 3-3-ան Շանթ հեռուստաընկերության ուղիղ եթերում հնչեց պրեմիերա 3 նախագծի հաղթողի անունը։ Թե որքանով էր այդ հաղթանակը կանխատեսելի նախագծի ողջ ընթացքին հետևող հեռուստադիտողների համար եւ որքանով էր սпасելի նման հանգուցալուծումը հենց մասնակիցների համար, կփորձենք պարզել քիչ անց, իսկ այժմ եւս մեկ անգամ կլսենք հաղթող երգը։ Գնացինք։ Շատ պետք է ես, չկա մի օր այս։
իմ մարե Նարե Գևորքյան, պրեմիերա 3 նախագծի հաղթող Լիաննա Թորոսյան, հեղինակ երգի երկուսն էլ հաղթող են եւ մեր տաղավարում շտապում ենք նրանց ողջունել։ Բարև ձեզ եւ միանգամից շնորհ հավորում ենք ձեզ։ Այս աղիքները ձեզ համար են։ Այս աղիքները ամենաքիչ բանն է, որ կարող ենք ձեզ համար պատրաստել։ Առավոտը գնաց է դաշտից քաղել, բերել են։ Բերել ենք, հա։ Որ ուրախանաք եւ ձեզ համար հաճելի լինի։ Բայց լավ վարտա, լավ Մուրաբայանն վարտից երեխեք ջան, կարող եք եփել, այո։ Մի խոսքով նախ եւ առաջ նորհավորում ենք ձեզ հաղթանակի կապակցությամբ եւ իհարկե առաջին հարցը ձեզ Լիաննա, կանխատեսելի էր ձեզ համար։ Այ դուք երկու երգեր գրել եւ ին փոխարենը եւ սա եւ դժվար չէր ձեր այդ երգերի մրցույթը, որը կհաղթեր։ Իրոք, երբ որ երկու ունես ու երկուսն էլ երյակում են, երկուսն էլ առաջին հորիզոնական երկրորդը ցած իրար հերթ չտալով, իհարկե ես կանխատեսում եմ, որ ինչ որևէ երկու որևէ մեկը պիտի որ հաղթի, այսինքն երյակից որևէ մեկը, նույնիսկ Հայկի երկը, որ շատ մեծ շանսեր ուներ հաղթելու, բայց այնպես երեք հուզվեցի, որ ոնց որ չպատկերացնեի, ոնց որ պիտի հենց արևը հաղթի։ Չէ, կանխատեսում եմ, բայց բոլոր նոմինացիաներում կարծես թե իմ փոխարեն երկներ եւ չկար վիճակ, որ ամեն դեպքում նա է հաղթելու ոչ արդյոք։ Գիտեք, ելնելով իմ անցած տարվա փորձից, երբ որ Սուսանա Պետրոսյանը նույնպես այդ կարգավիճակում էր գտնվում, մենք վերցրեցինք բոլոր տեղերը եւ ռադիոյի եւ գիտես ես կգամ կատարում, գիտես ես կգամ եւ նույնիսկ էլի YouTube-յան դիտումներ առելի շատ-շատ էին։ Բայց էլի, այսպես ասած, քվեարկությունը, այո, անկանխատեսելի, ես պատրաստ էի դրան, որտեղ անցել էի այդ ճանապարհը եւ պատրաստ էի դրան, որ միգուցե, ճիշտ է, հոգով, այսպես ասում եի, «Ա, կարող է ասենց լինի»։ Բայց այլ տարբերակ էլ էի պատրաստ։ Բարի Նարե ջան, հարցը քեզ։ Ո՞վ գալիս էր մեզ մոտ տաղավար եւ խոսում էր, կանխատեսում էր, որ այո, Նարեն հնարավոր է հաղթի։ Դու ինքդ սպասում էիր, որովհետեւ այսպես չգիտեմ։ Ես անկեղծ պիտի լինեմ ու այս անգամ էլ ասեմ, որ սպասելի էր, անսպասելի էր։ 1% անգամ չէի հավատում, որ արև երկը կհաղթի, իսկապես ես բեմում կանգնած հաստատ մտածում եմ, այսօր էլ ասում եմ, էլի ասել եմ, որ մտածում եմ, որ Հայկի երկը կհաղթի, որովհետև նախագծի սկզբից ես ինքս էլ քվեարկել եմ այդ երգին, որովհետև իսկապես ինձ շատ-շատ էր դուր գալիս երգը։ Մտածում էի, որ ես հանչելու է Հայկի անուն, ու ես նույնիսկ նստած այդ Հայկի ականջին ասում էի, պատրաստ ես հաղթանակը նշելու։ Նշելու Հայկը ասեց, ես կարող եմ երթվել, նույնիսկ որ դու ես հաղթել, ու այդպես շատ-շատ անսպասելի էր իսկապես։ Իսկ չէիք մտածում, որ Նիկը պիտի հաղթի կամ Էլի հավանական է։ Ես ասեմ, ես մտածում եմ, որ ինտերնետ քվեարկությամբ Նիկը կհաղթի, բայց չգիտեմ ինչի, չէի մտածում, որ SMS քվեարկությամբ կհաղթի Նիկը, որովհետև մի քիչ այլ են պատկերները, իսկապես ինտերնետ քվեարկության մասան եւ SMS քվեարկության, այսինքն շանթ հեռուստանկերության քվեարկողները։ Հիմա կանգ զգացողություն էին, երբ հայտարարեցին քո անունը, ակնհայտ էր, որ դու կարծես իսկապես շփոթված չէիր սպասում եւ այսպես ով ես։ Այո, դու ինչ կատարվեց ներս։ Անկեղծ ինձ թվաց գուցե ռեժիսորը ինչ որ մի բան շփոթվել է եւ այլն, դրա համար սառած վիճակ էր, չէի պատկերացնում։ Ուղղակի քո անունն էր, Նարե Գևորքյան, մի քիչ աճանցի, այ հիմա հաղթողի անունը, հա, եւ անկեղծ կարդիոգրամ արել ես հետո։ Ոչ մի փոփոխություն չկա, լուրջ։ Չէ, լուրջ փոփոխություն չկա։ Մինչ այս էլի ես մասնակցել, Նարե ջան, բայց հենց այս հաղթանակի բերկանքը չես ապրի։ Այ հիմա ինչ որ բան փոխվել է ներսդ։ Ինչ է տալիս այդ հաղթանակը։ Ես ասեմ, էլի եմ հաղթել դու այդ նախագծում, բայց նախագիծը որպես նախագիծը ինքը լրիվ ուրիշ էր, այս ավելի իմ մասնագիտական, իմ ավելի ինձ հետ կապ ունեցող եւ ավելի ինձ պարտավորեցնող էր ամբողջ նախագծի ընթացքում։ Ես պայքարում էի գործիքավորումներ ված ստացվում, ցայնագրությունը եւ այլն։ Հիմա շատ ուրախ եմ, որ այդ ամեն ինչ մնաց ետևում։ Իսկ թվում է հեռուստատեղը չի մոռանա Նարե Գևորքյանի հուզմունքը եւ արը։ Դե ինչ այս պահին կարճատև գովազդ, որից հետո մեր զրույցը կշարունակենք։ Սա գալիս է զրույցենք էլի, քելով լսենք տղներդ, այո։
Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Որոգայթ, հայկական գեղարվեստական ֆիլմ հոլիվուդյան կանոններով։ Որոգայթ գեղարվեստական ֆիլմը Ռուսաստանում։ Նոր խոսք, նոր դեմքեր, նոր ընկալում։ Կյանքի մասին կինո է։ Բացի կրակելուց, սպանելուց, լիքը ուրիշ մեսեջներ կա, որ մենք ստացել ենք։ Շատ հաջողված ֆիլմ է, շատ հաջողված դերասաններ։ Ոգևորիչ է հենց մենակ են փաստը, որ մեր հայկականը այս որակի է մատուցում հանդիսատեսին։ При просмотре фильма всплакнули, потому что очень чувствительные моменты были в фильме. Էս գեղարվեստական կինոնկարը ին վրա շատ մեծ տպավորություն թողեց։ Որոգայթ Ռուսաստանի կինոէկրաններին։Պրեմիերա նախագծի վհուկներ այստեղ։ Վհուկ լավ իմաստով իհարկե հաղթող վհուկները, ես հիշեցնեմ, որ հաղթող երգի հեղինակ Արև երգեհեղինակ Լիաննա Թորոսյանն է մեր հյուրը, ինչպես նաև հաղթող կատարող Նարե Գևորքյանն է մեր հյուրը, նրանք ուրախությամբ կիսում են մեզ հետ իրենց հաղթանակը։ Այ հետաքրքիր է Լիաննա, առհասարակ եւ մասնակցում եք արդեն փորձուն եք երկրորդ անգամ, ի՞նչ է կարծում, ի՞նչն է ամենաշատը գրավում եւ ո՞ն է հաղթանակի գրավականը, որ մարդիկ, օրինակ մենք գիտենք, որ տխուր երգերը միշտ շատ ավելի այսպես զայներ են, չէ՞, հավաքում սեր, ինչու գնացիր եւ այն եւ այլն։ Կա ձեր մեջ գրելուց այդ միտումը, որ այնպես գրեմ, որ ճիշտ ասած, երբ որ նախագիծ է եկել, ես 3 տարբեր երկերն էլ իմ տարբեր էին բնույթով, հենց մտածելով դրա մասին, որ միգուցե պետք լինի այս բարերով երկ կամ միգուցե ավելի թեթև կամ ավելի այսպես ցիրո ինչ որ ծանր պատմություն հաշվի առնելով դա, որտեղ ճաշակին ընկեր չկա, այսօր մենք լսում ենք ամեն ինչ իրոք, եւ լսում ենք տխուր երաժշտություն, եւ բարերը շատ պիտի այնպես հոգերը հարազատ լինի ու մարդիկ գտնեն իրենց այդ տեքստի մեջ ու սկսեն սիրել այդ երգը, եւ փորձ ցույց տվեց, որ նույնիսկ թեթև այսպես եթերային արևային թեթև բարերը կարող են այնպես լսարան ունենալ։ Մասնակցեք արդյոք պրեմիերա 4 նախագծին որպես հեղինակ։ Չգիտեմ, միգուցե, բայց կարծում եմ, երբ որ ունեմ արդեն հաղթանակ, դժվար թող Աստված տա, որ գան այնպիսի հեղինակներ, այնքան լավ երգեր լինեն, որ կարիք չլինի, չգիտեմ, իրենք ավելի բացահայտվեն, հա, որովհետև այսօր կան հեղինակներ, որ իրոք այս նախագիծը տալիս է այդ շանսը բացահայտելու իրենց, ես կուզեմ, որ էլի գան լավ հեղինակներ, լավ երգեր լինեն։ Իսկ մի բան, այնինչ դուք գրել եք եւ հիմա այնինչ տեսնում եք, դες այս տարբերակը գոհացնում է, հավանել եք երկի այս մոտ։ Այո, շատ, ես ամենասկզբից, երբ որ գնում էր այդ փորձնական շրջանը եւ ես լսում էի, թե լսում էի ոնց է հավաքվում երգը եւ վոկալը եւ գործիքավորումը, ես մի վարկյան անգամ չեմ կասկածայի, որ ինքը վերջում շատ գեղեցիկ մի բան է դառնալու, որովհետեւ այն ինչ ինձ պետք էր, ամեն ինչ կար։ Հիմա հարցս նարեն, ուրեմն բան բրծավ արդեն պրոյեկտը, վերջ, մակար ես ամեն ինչ ասես։ Ինչեր կատարվում, ինչեր կատարվում, ինչպիսի, ասենք, ինտրիգներ, թշնամանք, չգիտեմ, իրար տակ փորել, համացանցեր եւ այլն, ինչ կա։ Մյուս մասնակիցները, օրինակ, անկեղծ եկել են քեզ շնորհավորած, Նարի ջան, օպրես, շատ լավ երգեր, թե էսպես։ Բոլորը շնորհավորեցին, ուրախացան, թե սաղացին։ Էն, արեն, արե։ Շնորհավորել են գրեթե բոլորը։ Ահան։ Գրեթե բոլորը։ Նարե, այն գրեթեի մյուս մասը չես ասիով։ Չէ, չէ մասի, չկա կարծում եմ մի մրցույթային նախագիծ, որտեղ որ չլինեն տհաճ երևույթներ, չլինեն ինտրիգներ, այդ ձեր ասած նույն ձևել պրեմիերան էր, այսինքն գալիս է քվյարկության այդ փուլը եւ թեկուզ երկրպագուների մեջ արդեն սկսվում է այդ թշնամանքը իրար հանդեպ եւ մենք ունենք այնպիսի երկրպագուներ, ովքեր որ ասենք օրինակ ինձ սիրում են, վերջ, հայկին էլ չեն սիրում կամ մի ուրիշ, այսինքն թշնամանքը ոչ թե չեն երկրպագում, վերածվում է թշնամանքի
է ամեն ինչը եւ իրենք այսպես ուզում են անպայման որ նարեն իրար ասենք սուրճի մեջ բան է գրծնում, աղ է գրծնում կամ թույլ է հիմնականում ինտերնետային դարը երևի ինտերնետային հիմնականում ինտերնետային այդ մեկնաբանությունների արդյունքում հասկանում ենք որ իրենք իրար պարզապես տանել չեն կարողանում եւ ուզում են որ անպայման իրենց սիրելի արտիստը հաղթի ի դեպ շատ-շատ շնորհակալ եմ իմ երկրպագուներին քվեարկության համար մարդկանց ովքեր նախագծի սկզբից մինչև վերջում վերջ եղել են իմ կողքին եւ իհարկե ամենակարևորը նախագծի հիմնադրին Շանթ Հերստայն Կեցյան տնօրեն Արթուր Եզեկյանին իսկապես հրաշալի նախագիծ է կարծում եմ յուրաքանչյուր երգչիս համար հետաքրքիր է ամենակարևորը բացի այն որ ունենում ենք երգ կապչունիկը հաղթի թե ոչ այնքան է պատտվում այդ երգը որ մենք արդեն կարծես բոլոր երգերն էլ հաղթող են բայց ամենակարևորը որ ինքը ֆորմատով շատ հետաքրքիր է մի անգամից մի քանի երգ ես կատարում ընթացքում նա չանցնի մյուսի համար ես պայքարում եւ անթատ այդ պայքարը կա ամբողջ նախագծի ընթացքում շնորհակալ եմ Շանթ Հերստայն Գեյցյան ամբողջ անձնակազմին պատասխանատուներին պրեմիերա եւ իհարկե իմ Լիաննային իր արևային երգի համար որն ինձ հաղթանակ վերեց իրոք Շանթ Հերստայն Գեյցյանը այս նախագծին Նարեին այդ երկի հետ կապված այդ ամեն անգամ ասում եմ Շանթ Հերուստան Գեյցյանը շնորհակալ այդ ինձ էր էլի ով վերա այո այո հաճախ ես եմ բոլորին այո Նարե ջան կուզենայի նաև մնալ ինչպես արձականքեց Գիսանե Պալյանը սպասված է վերա համար եւ հատկապես Գարիկա օրինակ մտածի ասել ապրա ես Նարե ջան թե այ որովհետև նրանք անդադար կարծես թե եթերում ունենում էին այսպես խոսակցություններ ես կարծում եմ դրանք պիտի լինեին մի մասն էլ նույնիսկ դրանց շոու էր այո ավելի հետաքրքիր ինտրիգմտցնելու համար նախագծի մեջ Գիսանեն իմ Գիսանեն շատ հուզված էր կարծում եմ ինքն էլ չէր սպասում սեփականատերա իմ Գիսանեն իմ Շանթը իմ բանը հասկացա իմ Լիաննան Գիսանեն արդեն տարիների ընթացքում հա այսպես ուղղակի Գիսանե ասել չի լինում շատ ուրախ էր հուզված էր նույնիսկ մտեցա համբուրեցի զգացի ինչքան հուզված էր Գիսանեն, Գարիկը էլի շատ-շատ ուրախ էր, ես համոզված եմ, որ նույնիսկ եթե Գարիկի թիմից չի գարիկ ինչ ես համբուրել համբուրել եմ համբուրել ապրես ապրես Գարիկն էլի համոզված եմ շատ ուրախ է իմ հաղթանակի համար Գարիկը գրեթե իմ մեջ չէր մտնում իխոս գրեթե իմ մեջ չէր մտնում իսկ չկար ցանկություն որ սկզբում կարծես թե ասում են արե դու պիտի իմ խմից լիներ եւ այլն եւ այլն ափսոսանք որ ինչու ես չարեցի վերջապես այդ երգը Չգիտեմ, անկեղծ երևի այդ հարցը իրեն պիտի ուղենք, ես ուրախ եմ, որ Գիսանեի թիմից եմ, շատ-շատ ուրախ եմ, Գիսանեի հետ մեծ ճանապարհ անցանք, երկար ու դժվարին ճանապարհ անցանք եւ վերջում ահա արդյունքը։ Նարե ջան, պատկերացնում ես քեզ 40 տարի հետո։ Այո։ Ինչ ես անելու։ Գրքին բեմում եմ պատկերացնում միանշանակ։ Ուղղակի արդեն Աղապուգաչովա։ Նարե ջան։ Հետաքրքիր, եթե երգը չլիներ, դու մասնակից չլիներ ուղղակի հերոստայտող, որ երգի իմ քո նախապատվությունը։ Ես ասել եմ ու էլի ասում եմ, միանշանակ իմ նախապատվությունը տալիս եմ Հայկ Հունանյանի էլ չեմ գտնի, Հրանտ Մուրադյանի հեղինակած շատ գեղեցիկ երգի, շատ։ Բա, դա էլ դա։ Կարծում եմ, այլևս հարցեր չմնաց, պետք է ուղղակի քեսանկանա։ Հարցը մնաց, որպեսի որպեսի գտնես նաև քո արևը, այսպես ասած, եւ հետաքրքիր է, արդյոք 4-րդ պրեմիերային որպես մասնակից, որպես երգող կատարող կմասնակցես, թե արդեն բավական է։ Չեմ մտածել անգամ այդ դարձի շուրջ անգամ։ Լավ, Նարա ջան, բայց եթես փսակվելու, լավ, արդեն էսենս է բանկը նայեմ, թափ դիտես երգես։ Դե։ Դե։ Տեսա, ձեն չանեց, ահա սիրել Երուսաղեմ, տեսնում ես։ Մենք հիշում ենք, որ Նարե եղբայրը բանակում է, բարևում ենք։ Ողջունենք նրան եւ բոլոր ինտերակտիվներին։ Քանի օր է մնացել Նարե ջան։ 60։ Ահա 60 օր ժամանակը գնաց, մենք միասին սպասում ենք։ 60 օրից արի քրոջ փսակի հերիք հա։ Այ քեզ բան, իա, հետո։ Բարի վերադարձ ձեզ, իսկ մեզ մնում է միայն ձեր շնորհակալություն հայտնել Լիաննա ջան։ Հույս ունենք, որ նորից կմասնակցեք, կբերեք մեզ հիթային երգեր, որովհետեւ կարծես թե դուք հասկացել եք ինչ ծերագիր է, պետք որպեսի մարդկանց մեծ բանակ, չի գիտեմ, գրավի ձեր երգերով եւ մնամ իմ մեջ մնացել են ձեր երկրի, չգիտեմ ուրիշը ոնց, ես սեփական փորձից եմ ասում։ Անհայտ այնց հիշողությունը եւ երաշտական։ Քեզ էլ Նարե ջան, նոր երկեր ենք մաղթում, կանաչ ճանապարհ ենք մաղթում եւ թող որ Էն ասած մասն էլ մտածի, հա։ Գրեթեները չլինեն։ Նարե ջան։ Շնորհակալ ենք ձեր զրույցի համար, իսկ մեր եթերում ծավալ։ Կոմերցիոն դատար գովազը ռեկլամի անցնի այո։ Գովազ։ Միացե։ Վաղուց չենք խոսել մեր սիրելի ընկերների մասին։
Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ գարնանային ակցիաները շարունակվում են։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D սոնոգրաֆիան եւ սրտի էխոկարդիոգրաման զեղչված գներով։ Իսկ Վահանաձև Գեղձի ճիճվակրության եւ ողնաշարի դիագնոստիկ հետազոտությունը լիովին անվճար է։ Դելտա Կլինիկ կարող եք զանգարել 500-560 եւ ստանալ որակալ բուժում, բա։ Իսկ եթերը շարունակում է օրվա դեղատոմսը իր ժողովրդական խորհուրդները։ Ահա։ Էլինջի գարուն առանց յասամանի ու յասամանի Անուշա Բույրի, հենց յասամանի օգտակարության մասին էլ այսօր կխոսենք Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Երբ գարունը գալիս է բակերում, տներում յասամանի հոտն անպակաս է, իրականում կավարկած, որ այն կարող է նույնիսկ գլխացավ առաջացնել, ճիշտ է դա, թե գլխացավը ուրիշ պատճառներ։ Իհարկե գլխացավ առաջացնում, այն դեպքում, երբ տնային պայմաններում է տարածքում, ինչու, որովհետև կա էֆիրային յուղեր, որոնք շատ հզոր են, որոնք հոտը բավականին սուր է, բոլորս գիտենք, եթե յասամանի ծառի մոտով անցնում ենք, հենց հոտը բոլորիս գերում է։ Դրա համար անպայման, եթե փակ տարածքում կամ պետք է օդափոխել հաճախակի կամ չդնել, որովհետև եթե այնտեղ նույնիսկ քնես, անպայման առավոտյան կարթնանաս գլխացավով։ Իհարկե կա էֆիրային յուղեր, կա միկրոէլեմենտների հզոր պաշար, վիտամիններ, օրինակ եթե սպիրտային լուծույթը կամ հենց թեկուզ թուրմը վերցնում ենք մի քանի հատ յասաման, ուղղակի վրան լցնում ենք տաք ջուր, խմում ենք 1 ժամ, 1 ժամից հետո խմում ենք, ապա այն հակավիրուսային է, հակաբորբոքային է, ջերմությունը իջեցնում է, եթե կա գրիպ, եթե կա վիրուս, եթե կա հիվանդություն որևիցե, ապա յասամանը կարելի է օգտագործել նաև թուրմի թեյերի տեսքով, այո, եւ թուրմերի եւ քսելու ձևով, օրինակ շատ լավ օգնում է հոդացավի համար այս ողորդրությունը, որը ես գրեթե բոլորին եմ խորհուրդ տալի, որը ուղղակի յասամանի թերթիկները մենք լցում ենք մինչև վերջ եւ վրան լցնում սպիրտ, եթե մենք ամբողջությամբ լցնենք ու լցնում ենք սպիրտ ամբողջությամբ, սպիրտը մինչև ընդորում հերմետիկ վերանպին պետք է փակել, դնում ենք մութ տեղ, որպեսզի լույս չլինի, նորմալ եւ ոչ շատ ցուրտ պայմաններ, այնուհետև 20-21 օրից հետո իհարկե 1-2 օր պետք է անպայման թափահարել եւ հանում ենք քամուն եւ այդ լուծույթը պահում որևիցե մի ապակյա տարայի մեջ եւ նորից հերմետիկ վրանը փակում։ Թրջման տեսքով թրջոցների օգտագործում ենք հոդացավերի համար, օգտագործում ենք, եթե կա ոտքերի տակի շպորներ, որ շատ հաճախ ասում են պետք է ալիքային ինչ-որ ռենգեն ճառագայթներով այդ շպորները բուժվի, 10-15 օր անելուց հետո եւ ընդ որում պետք է թրջել եւ անպայման կապել, որոշ ժամանակ անց կտեսնենք, որ մեր խնդիրը վերացել է եւ այդ ցավը վերջացել։ Եվ բացի այդ, որպեսզի ընդհանուր տոնուսը օրգանիզմի, ընդհանուր դիմադրողականությունը, հիվանդությունները, արտրիտ, արտրոզը վերանա, նույնպես ծնկներին քսում ենք եւ նաեւ խմում, ինչպես ընդհանրը 3-4 կաթիլ 15 գրամ ջրի մեջ եւ այդպես օգտագործելուց հետո մենք հրաշալի արդյունք ենք ունենում, ընդ որում ասեմ, որ կան շատ հիվանդություններ, որ անգամ այդ հիվանդությունների դեպքերում հենց քսուկի քսման ձևով կամ հենց ջրի տեսքով օգտագործելուց բավականին լավ արդյունք է տալիս, օրինակ եթե ճարպագնդեր են մարմնի վրա, լինում է տարիք, որ տարիքի հետ նյութափոխանակությունը մարդկանց մոտ երբ ընկնում է, առաջանում է անդուր մասերում կամ գլխի վրա կամ դեմքի վրա ճարպային մեծ գնդիկ, որ կարծես դիմացին նայելու համար եւ գեղեցիկ չի, իսկ մարդը ինքը անհարմար է զգում։ Ինչ պետք է անել։ Այս հենց սպիրտային լուծույթը վերցնում ենք թրջում եւ անդադ դնում գնդիկի վրա օրը 4-5 անգամ եւ ընդ որում պետք է զգուշ լինել, որպեսզի մաշկը չայրենք, որովհետեւ սպիրտի լուծույթը 96%-ի այդ եթերային յուղերի հետ այն ավելի ուժեղանում է իր ազդեցությունը եւ հաճախակի դնելուց հետո կտեսնենք 1-2 ամսից հետո այդ մեծ ճարպագունդը լի վերացել է։
իսկ որ խմելու ձևով են օգտագործում եւ փսելով հոդերի շրջանում կտեսնեն ոսկրերի ցանը վերացել, այնպես որ մենք օգտագործենք յասաման, այս գարնանը, այս գեղեցիկ օրերին եւ մենք ձերբազատենք ցավերից։ Շնորհակալություն, մենք խոսում ենք Յասամանի հայտնի ու անհայտ կողմերից, եթե ինչ-որ բան բաց թողեցիք, ապա կարող եք գտնել մեզ նաև Շանթի պաշտոնական կայքերում։ Իսկ հարցերն ու առաջարկություններն ուղարկել ստորև նշմանասենյակ։ Ուսումնասիրությունները պարզել են, որ ճաշակին ոչ ընկեր կա, ոչ էլ ընկերուհի։ Ախր դրան պետք չէր ուսումնասիրություն, պարզ է, որ ճաշակին ընկեր չկա, պարզենք, թե կանացի գրավչության ինչ չափանիշներ կան տարբեր երկրներում, էլի կանաց մասին։ Ֆրանսիացիները համոզված են, որ կինը կարող է ոճային և նրբագեղ մնալ ցանկացած տարիքում։ Այդ երկրում նորաձև է համարվում այն ամենը, ինչ բնական է կամ մոտ դրան։ Ամենակարևորը, թե կինը ինչպես է իրեն զգում։ Եվ որ տարիքում գեղեցկության չափանիշները եւս այդ ենթատեքստով են սահմանվում։ Իսկ ինչպես է իսկ եպեկին իրեն լավ զգում, երբ որ իրեն մեծանում է տղամարդը։ Այո, մալայզիացիները գեղեցիկ սեռի ներկայացուցիչների արտաքինը գնահատելիս նախ եւ առաջ ուշադրություն են դարձնում մաշկի գույնին։ Բաց մաշկն ու նրբագեղ կազմվածքը ցանկացած աղջկա դարձնում են իսկական գեղեցկուհի։ Այո։ Դե ճիշտ է, ընդհանրապես մաշկը ավելի լավ է լինի առողջ, բաց է դա թեմուկ, դա թե ճաշակի խնդիր է, այո։ Բայց եթե որ առողջ է, ուրեմն կնիկն առողջ է, եթե կնիկն առողջ է, ուրեմն կարա երեխաների, կարա երեխաների։ Ուրեմն արժե քնոջը լինել։ Ավստրալիայում սիրում են մարզական կեցվածքով եւ արևայրուքով գեղեցկուհիներին, Լեհաստանում ավելի շատ գնահատում են երկար մազերը, մեզ մոտ էլ ոչինչ սիրում են։ Գեղեցկուհի համարվելու համար շվեցարուհին պետք է ունենա, շվեցարուհին պետք է ունենա ոսկեգույն կամ արծաթագույն մազեր, երկնագույն աչքեր եւ ընդգրկված այդ ոսկրերը, իսկ մե Ուկրաինա գնաց ավելի ես զգացել եմ, որ մեր մարզերում ապրող կանայք գյուղերում մեծ մասը մազերը բոլորի կարճ են։ Գիտես ինչու՞։ Կարճ են, հա, ինչու՞։ Որը ջուր չուր են լողանալու։ Այլ ավելի Սերգեյ, հարավային Կորեայում տղամարդիկ սիրում են ճերմակ մաշկով եւ մեծ կլոր աչքերով աղջիկներին։ Գեղեցկության այդ նորաձև համարվող չափանիշների պատճառով ամեն 10-րդ աղջիկ դիմում է պլաստիկ վիրաբուժությունների օգնության, որպեսզի փոխի աչքերի կտրվածքի ձևը եւ նեղացնի դունչիկ, բայց դե նեղացքերը կլորացնում են։ Լավ, մենք չենք կարող։ Բայց ինչի՞, մենք էլ կուզենայինք նեղ ունենալ, պետք է գնահատել այն, ինչ ունեք սիրելիներս։ Այժմ կտեղափոխվենք Մոնակո։ Այն ինչ ունեք, մասին կպատմեմ մեր մոլորակի շուրջ է ջը։ Ինչով են գնում։ Գնացիք էշով։ Էշով։ Ի ա ի ի ա։ Շլացնող շքեղություն եւ միևնույն ժամանակ հիասքանչ լանդշաֆտային բնապատկերներ եւ հրապուրիչ մեղմ կլիմա։ Միջերկրական ծովի ափին սփռված դրախտի պատարիք Մոնակո։ Ֆրանսիայի հարավարևելքում գտնվող Գողտրիկ քաղաքպետություն, որը ճանաչվել է աշխարհի լավագույն առողջարանային վայրերից մեկը, եվրոպական գաճաճ երկիր Մոնակո։ Հայտնի որպես փոքրիկ քաղաք մեծահարուստների համար։ Ընդամենը 2 քառակուսի կիլոմետր տարածքով դյութական քաղաքն անգամ միլիոնատերերին է ստիպում ապրել բազմահարկ ու բազմաբնակարան շենքերում։ Հարմարավետ վիլաներ կարող են ունենալ միայն միլիարդատերերը։ Շուրջ 35,000 բնակչություն ունեցող Մոնակոյի իշխանությունն իրականում բաղկացած է իրար միահյուսված 4 քաղաքներից, որոնցից ամենամեծը Մոնտե Կարլոն է։ Վերջինս համարվում է հին եվրոպական քաղաք, մյուս 3-ը կառուցվել են ավելի ուշ։ Գեր ժամանակակից ժամանցի վայրեր, հանրահայտ խաղատներ, հին նոր թանգարաններ, թեմատիկայի գիներ, եկեղեցիներ, օպերային տուն ու արքայազնի պալատ։ Այստեղ տեսնելու շատ բան կա։ Իսկ Գողտրիկ Մոնակոյի սիրահար հյուրերը կարող են ընտրել գործող 10 հյուրանոցներից որևէ մեկը։ Իս ճարտարապետությամբ աշխարհին հայտնի Մոնակոյի ամենատպավորիչ կառույցներից է Մոնտե Կարլո օպերային թատրոնը։ Այն կառուցվել է 1870-ականներին Կարլոս 3-ի հրամանով ֆրանսիական մշակույթը պահպանելու նկատառումներով։ Նախագծի հեղինակը Փարիզի Գրանդ օպերայի ճարտարապետ Շարլ Գարնիեն էր։
400 իտալացի վարպետների օգնությամբ նա մոտ 7 ամսում ավարտեց շենքի կառուցումը։ 524 հանդիսատեսի համար նախատեսված գլխավոր սրահը հետագայում անվանվեց ֆրանսիացի ճարտարապետի անունով։ Առաջին ներկայացումը կայացել է 1879-ին։ Կարմիր մարմարակերտ նախասրահով միմյանց են միանում Մոնտե Կարլո հռչակավոր խաղատունն ու օպերային սրահը։ Եվրոպայի ամենահին խաղատներից մեկն է։ Խաղատունն ունի մեկը մյուսից շքեղ մի քանի խաղասրահներ։ Անչափահասների մուտքն այստեղ արգելված է։ Մոնակոյի ամենահայտնի ու հետաքրքրաշարժ վայրերից է Օվկիանոսագիտական թանգարան ինստիտուտը, որը հաճախ անվանում են նաև Մոնակոյի ակվարիում։ Թանգարանը բացվել է Մոնակոյի Ալբեր առաջին արքայազնի օրոք 1889-ին, հետագայում 1906 թվականին հիմնադրվել է նաև Օվկիանոսագիտական ինստիտուտը։ 1957-ից ի վեր այն ղեկավարել է ֆրանսիացի հայտնի օվկիանոսագետ և ճանապարհորդ Ժակ-Իվ Կուստոն։ Այստեղ են կատարվել երբևէ իրականացված ամենահետաքրքիր ծովային նկարահանումները։ Ակվարիումում բնակվում են մոտ 4000 ձկնատեսակներ և շուրջ 200 տեսակի անողնաշարավոր կենդանիներ։ Թանգարանների, առևտրային կենտրոնների ու ակումբների աղմուկից հեռու խաղաղ ու հանգստաբեր զբոսանքի համար ամփոխարիների վայր է Մոնակոյի ճապոնական այգին։ Մոնակոյի իշխանության ամենադիտարժան անկյուններից մեկի կառուցապատման համար բոլոր շինանյութերն ու դեկորները բերվել են ծագողարևի երկրից։ Ճապոնացի մի քանի դիզայներների ջանքերով 17 ամիս անց արդեն այգին իր կանաչազարդ գիրքներ բացել բնության սիրահարների առջև. Բլրակներ, ջրվեժներ, բացօթյա ավանդական ճապոնական տաղավար, քարային կոմպոզիցիաներ։ Մոնակոյի ճապոնական այգին զբաղեցնում է մոտ 1 հեկտար տարածք։ Քարակերտ հրաշալիք, ռոմանական ոճով սպիտակաթույր կառույց Մոնակոյի արքեպիսկոպոսական նստավայրը, հայտնի որպես Սուրբ Նիկոլաս մայր տաճար։ Մոնակոյի մայր եկեղեցին կյանքի է կոչվել 1875-ից 1903 թվականներին, իսկ օծման արարողությունը կայացել է 1911-ին։ Մեծ զոհասեղանն ու եպիսկոպոսական գահը կերտվել են հանրահայտ Կարարայի մարմարից։ Այստեղ են կայանում հայրապետական ծառայություններն ու կրոնական խոշոր տոնակատարությունները։ Տաղավար տոներին տաճարը հյուրընկալում է հարյուրավոր հյուրերի, որոնք գալիս են աշխարհի տարբեր կողմերից։ Ահա այսպիսի զարմանահրաշ Մոնակո։ Ահա շրջեցինք աշխարհով մեկ։ Եկան վերջը տունս ելներս, ինչքան լավ է, որ աշխարհով մեկ, եթե շրջում ես, տուն ունես, որտեղ կարող ես վերադառնալ հայրենիք։ Դե շարունակենք շրջագայությունը, աշխարհի ամենաթափանցիկ լիճը Bowman Lake-ը գտնվում է ԱՄՆ-ի Մոնտանա նահանգում։ Այնտեղ հակայված է Glacier ազգային պարկի հյուսիսարևմտյան հատվածում, որտեղ խիստ հազվադեպ կարելի է անկոչ հյուրերի հանդիպել։ Այո, եւ այնտեղ որ նայում ես, տեսնում ես ձկները ոնց են։ Այո, լիճի մաքրությունը թույլ է տալիս անզեն աչքով տեսնել դրա հարուստ բուսական ու կենդանական աշխարհը։ Տեսնենք ինչ տարիներ առաջ, մոտ մի 20 տարի առաջ, երբ որ գնացի ես պարզ լիճ, այնտեղ էլ էին երևում ձկներ։ Բայց դա վաղուց էր եւ հիմա չի երևում, չգիտեմ, չեմ եղել վաղուց, առայն ջան, եղել ես։ Պարզ լիճ եղել եմ Դիլիջանում, չէ՞, ճիշտ։ Երևում են ձկները։ Երբ չէր երևում, Սարգե ջան։ Արդեն վերջ։ Իսկ եղածը պահպանելու համար աշխարհի ամենաթափանցիկ լճի ափին գործում է վայրի բնության սիրահարների ճամբար։ Այնտեղ կարելի է կանգ առնել ճամբարային հանգստի բոլոր կանոններով, բայց միայն խստորեն հետևելով մակրության ու բնության պահպանության կանոններին։ Հուսանք մեզ մոտ էլ այդպես կգտնվի։ Մեզ մոտ էլ այդպես կլինի։ Մի օր էշմի սաթի դարում գա շաուլաչի։ Այժմ ասենք մեր Սևանին, որը բավական դժվար է թափանցիկ ու մաքուր կոչել։ Ամեն դեպքում հուսադրող է, որ դրա ներկայիս անմխիթար վիճակով մտահոգ անհատները ձեռքները ծալած չեն նստում։ Մեր հաջորդ տեսանյութը Սևանը մաքրելու նախաձեռնության մասին է, որը շաբաթ օրը կազմակերպել է մի խումբ բնապահպաններ և մտահոգ մարդիկ։ Գրացի։
Սահբանած չէ, Սևանի ապն է ու լճի շրջակա տարածքը, թվում է շփոթել հնարավոր չէ, սակայն որոշ մարդիկ կարծում են, որ դրանց միջև խիստ նկատելի տարբերություն այնուամենայնիվ չկա, աղբը կթողնեն այնք այնտեղ, որտեղ գոյացել է, մտածում են ու այդպես էլ վարվում։ Արդյունքում մենք ունենք այն, ինչ տեսնում եք աղբ բնության մեջ կամ բնություն աղբի մեջ կորած։ Փրկենք Սևանն ու շրջակա միջավայրը, որոշեցին բնությունը սիրող մի խումբ երիտասարդներ և անցան գործի։ Նրանց միացան շուրջ 500 հոգի և շաբաթ օրը ուղևորվեցին Սևան։ Լավ ժամանակ անցկացնելը խրախուսվում է, բայց չի խրախուսվում բնականաբար աղտոտված տարածքը թողել է։ Շատ գճղայնանամ գոր, որ աշկան աղբ կտեսնամ գոր, ամեն քաղաք որ գանեմ գսեմ ասի ով ցկեց։ Փոքր չեն սորացել երևի։ Ունենք մոտապես 22 խումբ, որոնք որ տարբեր ափամերձ տարածներում, բայց միայն հանրային օգտագործման տարածներում հավաքում են կուտակված աղբը։ Այն տարածները, որոնք որ վարձակալած են տարբեր տնտեսվարողների կողմից, իրենք փաստորեն իրենց տարածքը մաքրում են և այդ ամբողջ աղբը լցնում են հանրային տարածքներ։ Այսինքն այդ աղբը չի տեղափոխվում համապատասխան վայրեր։ Այդ խնդրին պետք է այս հենց վաղվանից լուծում տրվի, շատ դաժան է վիճակը, այսինքն այստեղ բացի լուրջ պահպանվող տեղերից ու այն տեղերից, որոնք որ էլի կրգնեմ այդ մասնավոր սեկտորին կհավակում լցնում հանրային տարածքը, մնացած բոլոր տեղերը աղբով լցված են տարբեր տեսակի, սկսած սովորական կենցաղային աղբից վերջացած շինարարական եւ այլ աղբով։ Որոշեցին գոնե պլաստիկե ու ապակե շշերը հանձնել վերամշակման, որովհետև պլաստիկը մեծ քանակ է կազմում մեր երկրում ու պլաստիկե շշերը տարածքում ահռելի շատ են ու դրա համար գոնե դա չգնա աղբանոցներ, որից հետո հայտնվելու է նորից նույն տեղը, գոնե դա կհայտնվի վերամշակման։ Դպրոցականներն առանձին են հավաքում նաև շշի փականները, կուղարկեն Գյումրի, Գյումրին մեր տունն է նախաձեռնության տղաներին, ովքեր պատրաստվում են խցաներից ստեղծել ամենամեծ նկարը Գինեսի ռեկորդ սահմանելու համար։ Ուզեցայի երկրի մի օգտակար գործ անեմ։ Մենք ենք ծախում առանց հասկանալու, որ կեղտոտում ենք մեր իսկ լիճը։ Երևի ալարում են գրան աղբամանների մեջ նստան աղբը։ Հաճելի կլինի բոլորիս էլ մաքուր միջավայրում հանգստանալու համար։ Համասևանյան աղբը հավաքին կարելի էր հանդիպել նաև նրանց, ովքեր թվում է, թե պիտի անհանգստացած չլինեին Սևանի ճակատագրով ու մաքրությամբ։ Я решил помочь ребятам убирать озеро Севан. Եվ շատ կարևոր է, որովհետև մենք կարող ենք մենակ չէ մաքրուր, բայց նույնպես սովորեցնել ուրիշ մարդիկ, որ նրան կարող ենք նույնպես մաքրել։ Լավիս դուք որտեղից եք։ Հա, Արգենտինայից եմ։ Ժողովուրդ, որ գտապեմ եւ թերևս շատ քիչ են, բայց աղբը շատ է։ Փոխարենը Սևանի ճակատագրով ու մաքրության անհանգստացած չեն նրանք, ովքեր թվում է պետք է անհանգստանան։ Մեզ մարզպետարանը ասել էր, որ ճանապարհի եզրերի 5-ից 10 մետր հատվածը մենք կմաքրենք, նաև ավտո ճանապարհները սպասարկող կազմակերպությունները կմաքրեն։ Ինչպես դուք տեսաք, նաև մենք տեսանք, ամբողջ ճանապարհին մինչև այստեղ ոչ մի ճանապարհի եզրի հատված մաքրած չէր։ Իրանք մեզ խոսացել նաև, որ համայնքների հետ կխոսեն եւ այլն, բայց ամեն ինչից ի վերջո ձերքերը լվացրեցին կոպիտ ասած, ասելով թե մենք ամեն ինչ անում ենք, մենք առանց այն էլ հավաքում ենք, մենք միշտ էլ հավաքում ենք, դուք բոլորը ակնհայտ տեսակ թե հավաքած է, թե հավաքած չի։ Պետական մարմիններից ունեմ մասնակցում են ռեալ աջակցություն ցույց է տվել բնապահպանության նախարարությունը, արտակարգ իրավիճակների նախարարությունը, այսինքն նեն ռազմական պարկը, քանի որ բնապահպանության նախարարության կազմի մեջ է, իրանք տոպրակները իրանք են տրամադրել, բեռնատար մեքենաներ, ամեն դեպքում իրանց հսկիչները բոլոր տեղերում կան, որոնք որ ուղղորդում են, հա, որ հատվածներ գնանք եւ այն եւ այլն, այն էլ բոլոր հատվածներում ամեն դեպքում հնարավորության սահմաններում մասնակցել, նաեւ միշտ ասել, որ պատրաստ ենք ցանկացած դեպքում օգնել։ Նախագծի շարունակությունը արդեն պետք է լինի պատկան մարմինների ստիպել, որ իրանք անեն իրանց գործը։ Մեզ զանգում են ոստիկանությունից, ասում են, մենք գալիս ենք ձեր անվտանգությունը ապահովելու, ասում դուք մեզ ինչի՞ց եք անվտանգություն ապահովում, ասում դե փողոցա բանը, ասում եկեք մասնակցեք աշխատանքներին։ Եվ այսպես պատկան մարմինների ուշադրությունից ու քաղաքացիների մտահոգությունից դուրս Սևանալիճը դե
դեռ շարունակում է գոյատևել։ Հիմնախնդիրները շատ են, սակայն դրա մասին մտածողները քիչ։ Ինչպես տարածված է անվանել Կապտաճի այս գեղեցկուհին, կանգնած է իրական վտանգների առջև, և դրանում մեղավոր է մեզնից յուրաքանչյուրը, ով թեկուզ երբևէ իր վնասակար ներդրումն է ունեցել այս ամենի մեջ։ Լիլիթ Սարգսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը Շանթում։ Լավ է, որ մտահոգ մարդկանց քանակը մեր երկրում աճում է, և այդ մտահոգ մարդիկ բացում են զանազան հասարակական կազմակերպություններ։ Ավելի քան համոզված են, որ հասարակական կազմակերպությունն է, որ փոխելու է մեր երկիրը, որովհետև ոչ մի կուսակցություն երբեք ոչ մի բան այստեղ չի փոխելու։ Յուրաքանչյուր կուսակցություն, հենց որ հասավ իշխանության, միանգամից մտնելու է մեր գրպանը, իսկ հասարակական կազմակերպությունը նրա համար է, որպեսզի այդ այսպես ասած կուսակցության ձեռքը բռնի, երբեմն նաև պոկի, ինչու ոչ։ Ամեն ինչ մեզնից է գալիս, պետք է ուղղակի մաքուր պահենք մեր բնությունը, մեր երկիրը, կոմերցիոն դաթար մեր եթերում։ Այդքան կանանցից խոսեցինք, կարելի է մի քիչ էլ տեղամարդկանց։ Վայ, փառք Աստծո, վերջապես մեր հերթն էլ հասավ, ջելի Հերուսաղեմ։ Եթե ձեզ մոտ ամեն ինչ կարքին է, գոհ եք ձեր սոցիալական կարգավիճակից, կրթությունից, կազմվածքից, և այդ ամենը ձանձրալի ու մի օրինակ է դարձնում ձեր օրերը, ապա ծանոթացեք կյանքի բարձրացնելու ամենաարդյունավետ կանոններին։ Առաջինը, փնտրեք ու գտեք թերություններ սեփական բնավորության մեջ։ Ինչ վատ։ Օ, այնքան բան կգտնես։ Խորհուրդ է տրվում այդ գործով զբաղվել քնելուց առաջ, հատկապես որ տանջի այդ միտքը, դա չի կարող։ Տանջի, համբուրգեր չքնեք, այո։ Երկար նայեք հայելու մեջ մարմնի վրա ավելորդություններ, իսկ դեմքի վրա կնճիռներ հայտնաբերելու համար գտեք ձեր մեջ։ Դա մի քիչ կանած գործ է, մենք հայելու մեջ առազապես չենք նայում, միայն սափրվելուց։ Գտնելուց հետո կարելի է մտածել կյանքի անարդարության ու բարձության մասին, թե ինչու է ձեզ տրվել հենց այդ մարմինը, հենց այդ բարձրությունները։ Եթե դուք նայում եք հայելու մեջ, տեսնում եք հետևի պատ, ուրեմն դուք ոչնչություն եք ուղարկել։ Ճանա, արդար կյանք է այդ ամենը։ Կյանքը բարդացնելու ամենաարդյունավետ տարբերակներից է նաև ամենաթաքուն գաղտնիքները ընկերուհիներին վստահելով։ Վստահեք ու վստահ եղեք, որ այդ գաղտնիքը կհասնի մինչև նպատակակետին։ Այո, ամբողջ բոլոր աշխարհը կիմանա։ Մեր մեջ մնա նախաբանով պատմությունները, որպես կանոն կայծակնային արագությամբ տարածվում են բոլոր հնարավոր ու անհնարին ուղղությունները, ինչպես ռուսներին ասում, «по секрету», «симус свету», և շուտով ձեր գաղտնիքը գիտեք միայն ոչ դուք, այլ նաև ողջ քաղաքը եւ աշխարհը։ Մեր հաջորդ տեսանյութն էլ կօգնի հասկանալ, թե ինչ կկատարվեր աշխարհում եւ կանանց կյանքում, եթե մեկ օր չլինեին տղամարդիկ, էդ ինչ լավ տեսա։ Այս ինչ է, մեկը մեկը չլինի։ Ոչ չլինի։ Իրար հետ յոլակ է թայք մի ձեր էլի։ Եթե մի օր տղամարդիկ չլինեն, ինչ կլինի կամ ինչ այլևս չի լինի։ Որովհետեւ եթե Աստված ստեղծել է եւ կնոջը եւ տղամարդուն, ուրեմն այդ ինչ որ sense մասնիկներն են, որ անբաժանելի են։ Լավ չի լինի, կարծում եմ երկուսի գոյությունն է, երկու սեռի անհրաժեշտ է մոլորակի նրա։ Հա, անհետաքրքիր կլինի, ինձ թվում է։ Ես չեմ ընդունում այն կարծիքները, որ աղջիկները ասում են առանց տղամարդու կյանքը շատ լավ է, ինչու՞ բա։ Առանց տղայի կյանքը անհետաքրքիր է, ամեն ինչը լրացնում է։ Նախ առաջի հերթին այլևս սերուն չեն կարող տալ։ Երևի ամենատարածված բանից շատ բան կփոխվի, մենք ավելի շատ տղամարդկանց գործերով մենք կսկսենք արդեն զբաղվել տարական հարցերով։ Կիսով չափ կնվազի մեր երկրի բնակչությունը ու կրկնակի շատ կնվազան ընտանիքների եկամուտները։ Ազգային ժողովը գրեթե կդատարկվի, կդատարկվեն նախարարությունները, դատարանները, չենք ունենա մարզպետներ ու քաղաքապետներ, էլ չենք ասում նախագահ ու վարչապետ։ Եթե չլինեն տղամարդիկ, Հայաստանի գրեթե բոլոր գյուղերը կզրկվեն գյուղապետերից, քանի որ Հայաստանում մի քանի գյուղում է միայն որ գյուղը ղեկավարում են կանայք։ Պետական պաշտոններից անցնենք խոշոր բիզնեսներին։ Շինարարություն, այստեղ կանայք գրեթե չկան, 2%, հանքարդ ունաբերություն, ընդամենը 5%։ Եթե չլինեն տղամարդիկ, փողոցներում մեքենաները կկրճատվեն 80%-ով, իսկ ճանապարհային ոստիկաններ ընդհանրապես չեն լինի։ Կտրուկ կնվազեն խմած վարորդները, վթարները, սպանություններն ու գողությունները, բայց այս ամենի հետ մեկտեղ, միևնույն է, առանց տղամարդկանց
Թե տղամարդը, թե կինը պետք է լինեն աշխարհի երեսին։ Եվ վերջում՝ ի ուրախություն տղամարդկանց։ Տղամարդու ուղեղը 10%-ով մեծ է եւ 11%-ով ծանր կնոջ ուղեղից։ Տղամարդիկ ունեն անհանգստության եւ դեպրեսիայի ավելի ցածր ցուցանիշներ, քան կանայք։ Փոխարենը տղամարդիկ 10%-ով ավելի մեծ քիթ ունեն, քանի որ համաձայն Այովայի համասարանի հետազոտողների, նրանց ուղեղն ավելի շատ թթվացնի կարիք ունի։ Եվ ամենակարևորը, տղամարդկանց սիրտն ավելի մեծ է։ Հետազոտությունները ցույց են տվել, կանանց սիրտը կազմում է տղամարդու սրտի 2/3-ը։ Իրինամ Կրշյան, Վահագն Մխիթարյան, հրավատը շնթում։ Մեր սիրտը մեծ է, Վահա։ Կովերը մեր սրտից ավելի մեծ սիրտ ունեն։ Այսօր մեր եթերը ի վերջո ապացուցեց, որ կինն առանց տղամարդու չի կարող։ Տղամարդը առանց կնոջ սիրեք իրար, անկախ նրանից, ինչ սեռի ներկայացուցիչեք։ Այսօրվա մանրամասնացել ենք այսքանը, ինչպես ասել է Կոնֆուցիոսը, երջանկությունն այնտեղ է, որտեղ մարդն այն տեսնում է։ Լայն բացեք ձեր աչքերը ու սիրտը հատկապես ո՞վ է։ Հալաթայի աչքերը տեսելես, բարակ աչքերը, ո՞նց է դեծ աչքերը բացել դեռ։ Կհանդիպենք, լավ մնացեք, հաջողություն սիրելի։ Հա, տեսնում բանական։ Այլող լուսինը երկնայի, ծոլքիդ խանդում է թաքում, արևի շողերն էլ անգամ քեզ տեսնելիս թաքնվում։ Այլող լուսինը երկնայի, ծոլքիդ խանդում է թաքում, արևի շողերն էլ անգամ տեսնելիս թաքնվում։ Թե կուզ աշխարհն իմն է լինի, քո նմանը էլ չեմ գտնի, դու միակն ես այս աշխարհում, հավատա ինձ քեզ եմ սիրում։ Թե կուզ աշխարհն իմն է լինի, քո նմանը աշխարհում, հավատա ինձ քեզ եմ սիրում։ Իսկ իր կյանքում սերա սուրբ է, առանց սիրո կյանք չկա, սիրո սիրտս միայն քուն է, առանց քեզ էլ սեր չկա։ Իսկ իր կյանքում սերը սուրբ է, առանց սիրո կյանք չկա, սիրո սիրտս միայն քուն է, առանց քեզ էլ սեր չկա։ Աշխարհն իմն է լինի, քո նմանը էլ չեմ գտնի, դու միակն ես այս աշխարհում,